Այս մարդը, Պետրոս ջան, պաշտպանության նախարարը իր պաշտոնավարման ժամանակաշրջանում եղել է զինված ուժերի պատմության մեջ ամենամեծ ողբերգությունը խաղաղ պայմաններում։ Ազատ գյուղի կացարանի հրդեհից զոհվել են զինվորականներ։ Այտենց ողբերգություն, էս մարդու պաշտոն հրաժարական ա տվել։ Ոչ։ Ում են, այն սպայական կազմը, ամբողջ բանակային կորպուսը գլխատել են, ում ձեռքն են ընկել, հա, բայց ինքը մնացել իր տեղում։ Վարչապետ հաջող, ասենք, ինչի պիտի սպասեն, որ թշնամու կրակոցի զինվոր։ Հեն այս մարդիկ իրանց ձեռով, իրանց ձևով սա կազմակերպում, կամ ասենք Սիսիանից են վերջին օրով զինծառայողը զորացրվելուց ձնաբքի մեջ մահացավ, հելավ կանգնեց մարդը, վարչապետը, ազգային ժողով, ում մեղադրել որ լավ է։ Իրանց ինքը նախարար է իր պաշտոնավարման շրջանում։ Զինծառայողը ձնաբքի մեջ վերջի օրով ծառայության մահանում է։ Գիտես ում ա մեղադրել։ Մարսել են, ինքը, ասեմ, ծնողներին։ Զոհված զինծառայող, իր պատասխանատվության տակ զինվորը մահացել է, ծնողին է մեղադրում։